իրավական շաբաթ։ Մեկ տարում երկու և ավելի անգամ նույնատեսակ գույքի օտարման հարկի մասին քաղաքացիներից շատերը չգիտեն։ Ինչ խնդիրներ է առաջացնում օրենքի չիմացությունը և ով է պարտավոր իրազեկել քաղաքացուն։ Ինչու են քաղաքացիներից շատերը դժգոհում վարկային կազմակերպությունների կողմից գանձվող վճարներից։ Միշտ քաղաքացիներ խնդրի առջև են կանգնում, չիմանալով օրենքով սահմանված հարկի մասին, և հետագայում էլ պատշաճ կերպով չեն ծանուցվում հարկը չվճարելու պատճառով կազմված վարչական ակտի և տուգանքի մասին, և ստիպված են լինում վճարել և մայր գումարը, և դրան հավելագրված տոկոսները։ Քաղաքացիների դժգոհությունների և պատշաճ ծանուցման խնդրի վերաբերյալ Լաուրա Մամյանը զրուցել է ոլորտի մասնագետների հետ։ Մանրամասները ռեպորտաժում։ Ավելացված արժեքի հարկի մասին օրենքի 6-րդ հատվածի համաձայն մեկ օրացույցային տարվա ընթացքում երկու և ավելի անգամ նույնատեսակ գույք օտարելու դեպքում գործում է հարկատեսակ։ Շատ քաղաքացիներ տեղյակ չլինելով օրենքի այսպիսի կարգավորումից և համապատասխան վճարումները չկատարելու պատճառով տուգանվում են, իսկ հարկային մարմինը ծանուցում ուղարկում է միայն այն ժամանակ, երբ մայր գումարին արդեն հավելագրված են լինում տոկոսներ։ Ֆինանսների նախարարությունից մեզ այդպես էլ չպատասխանեցին, թե ինչու նախապես պատշաճ կարգով չեն ծանուցում քաղաքացիներին վարչական տուգանքների մասին։ Միջդեռ փաստաբան Ռուստամ Բադասյանի խոսքով տվյալ դեպքում իրազեկման պարտականությունը ավելի շատ ընկած է ոչ թե հարկային մարմնի, այլ գործարք կատարողի վրա։ Կառավարության որոշման համաձայն այն մարմինները, որտեղ կայանում են գործարքները, դա կրնի ճանապարհային ոստիկանությունը, նոտարը, կադաստրը, պարտավոր են իրազեկման թերթիկներ կցել համապատասխան։ Եվ եթե դուք այցելեք համապատասխան ճանապարհային ոստիկանություն կամ նոտարների մոտ կամ կադաստր, ապա կտեսնեք, որ այնտեղ այդ իրազեկման թերթիկները կցված են քաղաքացիները, այսինքն զգուշացված են, որ հատարվա նույն տարվա ընթացքում նույն տեսակի գույքի օտարումը, որը կատարվել է հատուցման դիմաց և ձեռբերման վերջին մեկ տարվա ընթացքում, ենթակա է հարկման։ Այլ հարց է, որ նշված իրազեկումն է ճիշտ, թե արդեն քաղաքացուն ուղղակի պետք է գրավոր ինչ-որ ծանոթագիր տրվի, որ վերջինս պարտավոր է հարկ վճարի։ Աջափնյակ նոտարական գրասենյակի ղեկավար Գորդիլոյանի խոսքով իրենց մոտ պարտադիր փակցված իրազեկման թերթիկները, բացի դրանից իրենք նաև քաղաքացիներին բանավոր են ներկայացնում օրենքի պահանջը։ Քաղաքացին, երբ որ դիմման նոտարին առու վաճառքի գործարք ընկնելու համար, նոտարը բացատրում է օրենսդրության բոլոր դրույթները և համապատասխանեցնում է պայմանագիրը իրենց ցանկությանը։ Ուրեմն պայմանագիրը կնքելիս առու վաճառքը անելուց վաճառողին բացատրվում է նոտարի կողմից, որ քաղաքացին տեղյակ լինի ավելացած արժեքի հարկի մասին օրենքի։ Այսինքն, եթե ինքը տարեկան վաճառում է երկու գույք, երկրորդից հարկ է առաջանում։ Սակայն, որպեսի պրակտիկայում խուսափեն նմանատիպ խնդիրներից, պարոն Դիլոյանը գտնում է, որ կարելի է առու վաճառքի պայմանագրին գցել նաև այդ իրազեկման թերթիկը։ Ուրեմն, որպեսի դժգոհություններ չառաջանա, քաղաքացին հետագայում չասի, որ նոտարը չի բացատրել կամ ինչ-որ խնդիր առաջանա, ես գտնում եմ, որ կարելի է նաև ներառել պայմանագրում այդ դրույթը, որտեղ ընդհանուր առմամբ նոտարի մոտ գործարք կատարելիս քաղաքացուն բացատրվում է մանրամասը։ Իսկ ինչ անել, եթե քաղաքացին արդեն իսկ բախվել է այս խնդրին և պարտավորված է մեզ գումարներ վճարել։ Փաստաբան Ռուստամ Բադասյանը խորհուրդ է տալիս նախուշադրություն դարձնել, թե արդյոք վարչական մարմնի կողմից չի խախտվել 30 օրյա ժամկետում գործելու պարտականությունը։ Այդ պրոցեսը բավական երկար է տևում, այսինքն արագ գործելու պարտականությունը խախտվում է, մինչդեռ ժամկետը պետք է հաշվարկել նախաձեռնության օրվանից։ Եվ դա պայքարի միջոցներից մեկը կարող է լինել դուժեից խուսափելու համար, նշել, որ վարչական մարմինի իր վրա դրված պարտականությունը պատշաճ չի կատարե, հետևաբար դուժ վճարելու պարտականություն ֆիզիկական անձը չունի։ Պարոն Բադասյանը քաղաքացիներին նաև խորհուրդ է տալիս գույք օտարելուց առաջ անպայման խորհրդակցել փաստաբանի հետ, առու վաճառքի պայմանագրեր կնքելիս, նա նաև օրենսդրական փոփոխության անհրաժեշտություն է տեսնում, որպեսզի հարկային մարմնի կողմից հաշվարկները կատարվեն ոչ թե եռամսյակի կտրվածքով, այլ տարեկան։ Քաղաքացիները շատ հաճախ դժգոհում են, որ վարկային կազմակերպություններում վարկային տոկոսներից գանձվում են նաև այլ վճարներ, որոնք երբեմն գերազանցում են ամսական տոկոսները։ Որքանով են հիմնավորված սպասարկման վճարները, ով է ոլորտում իրականացնում վերահսկողություն։ Այս և նման այլ հարցերի շուրջ Զարամանուչյանը զրուցել է ոլորտի մասնագետների հետ։ Վերջին շրջանում քաղաքացիները դժգոհում են վարկային կազմակերպությունների կողմից գանձվող սպասարկման վճարներից, շատ անգամ դրանք համարելով չհիմնավորված։ Նախնշենք, որ օրենսդիրը չի սահմանափակում վարկային կազմակերպություններին կամ բանկերին իրենց ծառայությունները մատուցելու համար գանձել ծառայության վճարներ։ Այլ վճարների մասով օրենսդիրը սահմանափակում չունի, խոսքը գնում է քաղաքացիա իրավական պայմանագրի մասին և հրապարակային օֆերտա է վարկային կազմակերպությունը կամ այլ ֆինանսական հաստատություն անում և
Բնականաբար անձը գնալով եւ համաձայնվելով ակցեպտ ավրելով այդ պայմանները, ընդունում է նաեւ այդ վճարները եւ կնքում համապատասխան քաղաքացի իրավական պայմանագիր։ Մինչդեռ լինում են դեպքեր, երբ գանձվող սպասարկման վճարը հավասարվում է վարկային ամսական տոկոսներին, թե որքանով է սա օրինաչափ, փորձեցինք ճշտել կենտրոնական բանկից։ Վարկային կազմակերպությունները ծառայությունների տրամադրման պայմանները որոշում են ներքին ընթացակարգերով։ Կենտրոնական բանկը գործող օրենսդրությամբ սահմանված լիազորությունների շրջանակում իրավասու չէ միջամտել վարկային կազմակերպությունների ընթացիկ գործունեությանը։ Փաստաբան Նարինե Բեգլարյանն այս դեպքում կարևորում է ֆինանսաբանկային ոլորտում սպառողների իրավունքների պաշտպանությունը։ 2009 թվականի հունվարից ուժի մեջ մտած սպառողների իրավունքների պաշտպանության ուղղված 3 օրենք ուժի մեջ մտավ, դա սպառողական կրեդիտավորման մասին օրենքն է, ֆինանսական հաշտարի մասին և բանկերի ավանդերի ներգրավման մասին օրենքները, որոնք և դրա հիման վրա ընդունվել են նաև կենտրոնական բանկի կոմիտեի ընդհանուր ակտեր, որոնք միտված էին սպառողների իրավունքների պաշտպանությանը և նրանց տեղեկացվածության բարձրացմանը։ Կենտրոնական բանկն էլ լրացնում է, որ սպառողական կրեդիտավորման մասին ՀՀ օրենքի և մի շարք ենթաօրենսդրական ակտերի միջոցով սահմանված է, որ վարկատունները միջնորդավճարների և փաստացի տոկոսադրույքի մասին պատշաճ տեղեկատվությունը պարտավոր են հրապարակել պայմանագրում, գովազդում, բուկլետում, ինտերնետային կայքերում, որպեսզի սպառողները նախապես կարողանան գնահատել և ճիշտ որոշում կայացնել։ Չնայածրան իրավաբան Եղիշե Բազոյանը խնդրի հիմքում տեսնում է հենց սպառողների ցածր իրազեկվածության մակարդակը։ Բանկերը կամ վարկային կազմակերպությունները ինչ-որ վարկային պայմանագրեր կնքելի կնքում են MPC, ուրեմն փոքր ֆորմատով, MPC փոքր շրիֆտով, որ անկեղծ եմ ասում, նույնիսկ ես ինքս շատ դեպքերում չեմ կարողանում նորմալ կարդալ այդ ուրեմն պայմանագրերը, առավելևս հասկանալ, թե վարկը ինչ պայմաններով ատրված եւ մարդու համար այս կամ այն պայմաններով ենթադրենք, ասենք, ինչ հետևանքներ կարող է հանգեցնել։ Այդուհանդերձ պարոն Բազոյանը չի գտնում, որ վարկային կազմակերպությունները միտումնավոր են նման գործողությունները իրականացնում։ Այս ամենից խուսափելու համար նա առաջարկում է խնդրի լուծման իր տարբերակը։ Պետք է առաջին հերթին հարց բարձրացնել, որ պայմանագրերի կնքման գործընթացը պայմանագրերին ծանոթանալու գործընթացը լինի այնքան հստակ ու թափանցիկ, որ քաղաքացին հասկանա այդ պայմանագրերից կամ պայմանագրերի չկատարումից առաջացած վնասակար հետևանքների մասին։ Մնում է միայն հիշեցնել, որ նման խնդիրներից խուսափելու համար անհրաժեշտ է բոլոր տեսակի չհիմնավորված եւ չնախատեսված վճարումների վերաբերյալ նախապես ստանալ կազմակերպության բացատրությունները, իսկ անհրաժեշտության դեպքում դիմել նաեւ կենտրոնական բանկ, ֆինանսական համակարգի հաշտարար կամ դատարան։ Ահա այն ճառազնացել իրավական շփաթը ձեզ համար, իրացրեք իրազեկ լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շփաթ։